Բարև ձեզ, ես Սոֆին եմ, 7 տարեկան, և այսօր ես կնկարեմ «Ես կարող եմ» նախագիծը։ Դե ինչ, սկսեցինք։ Այս ծաղիկը պետք է հաճախ չջրել։ 3 օրը մեկ։ Ես հիմա սուկուլենտ ծաղիկ կջրեմ, բայց շատ քիչ է պետք ջրել։ Ես հիմա ցույց կտամ այս կոլբան, որը որ ես շատ եմ սիրում։ Այս ծաղիկները ես եմ տնկել։ Սա սուկուլենտներ են տարբեր ձևերի։ Ահա, մենք ֆիկուս բենջանիններ ունենք։ Սես, այ սա, սա, սա և սա։ Սա այն ծաղիկն է, որը որ ես սարքել եմ մեր դպրոցում և նվիրել եմ իմ մայրիկին։ Այս մասում մենք նոր ծաղիկներ ենք տնկել, որ որ դեռ չեն դառել ծաղիկներ, դեռ սերմեր են, բայց իրանց որ անում եք և դնում եք, պետք է այ սենց տոպրակով անեք և սենց ծակեր անեք։ Հենց որ ուզում եք ջրեք, իրան բացում եք, ջրում եք, հետո փակում եք։ Սա լիլա է, իսկ սա շատ տարբեր ծաղիկներ են։ Իսկ երբ իրանք արդեն մեծանան, ես ձեզ անպայման ցույց կտամ։ Եվ այսքան ծաղիկների հետ, ցտեսություն, ձեր հետ Սոֆին էր։